օրերին, ըստ էության, մեր պաշտպանության նախարարությունը երեք անգամ ժամերի տարբերությամբ հերքեց այսպես Ադրբեջանի պաշտպանության նախարարության տեղեկատվությունը, որ կարծես հենց հարավի կողմից այսպես կրակոցներ է եղել, Հայաստանը խախտել է հրադադարը։ Եվրամիության դիտորդներն էլ ասացին, հայտարարեցին, որ իրենք որևէ այսպես կրակոցներ չեն լսել։ Ինչով եք պայմանավորում սա, ապատեղեկատվություն են տարածում ադրբեջանցիները, թե ինչ են անում այս Խաղաղության են գնում։ Ադրբեջանը խաղաղության չի գնացել եւ չի գնում։ Որքան էլ փորձի Փաշինյանը ժողովրդին մոլորեցնի, խաբի, թմրեցնի, ասի, որ վերջ, ամեն ինչ վերջացել է, կիրթ եւ կառուցողական գործընկեր Ալիևի հետ եկել են ջենտլմենական համաձայնության, փոխադարձ տարածքների նկատմամբ որևէ հավակնություններ չունեն, ճանապարհների ապաշրջափակումը տեղի ունենալու ինքնիշխանության պահպանությամբ, այդ ամեն ինչը սուտ է, սուտ է։ Տեքստի հայտարարության մասին, համաձայնեցման մասին հայտարարությունից անմիջապես հետո Ադրբեջանը հայտարարեց, որ խաղաղության, չակերտավոր խաղաղության համաձայնագիրը կնքելու նախապայմանը Հայաստանի Սահմանադրության փոփոխությունը։ Դրան կհետևի գերիների ներողություն, այսպես կոչված պատերազմական հանցագործների վերադարձի պահանջը։ Դրան կհետևի ինչ-որ 350 հազար ադրբեջանցիների բնակեցումը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում։ Սա է Ադրբեջանը, բացարձակապես որևէ մտադրություն չունի խաղաղության համաձայնագիր կնքելու, Հայաստանի հետ խաղաղություն հաստատելու։ Պարոն Խաչատրյան, երբ այսպես հայտարարվեց, որ հայ-ադրբեջանական պայմանագիրը պատրաստ է եւ այլն, Հայաստանի վարչապետը նախ շտապեց զանգել Ռուսաստանի նախագահին, հետո Իրանի նախագահին եւ երեկ նաեւ Մակրոնին զանգեց։ Ես ամեն դեպքում դրա հուսում չեմ տեսել, որ Ադրբեջանի նախագահն էլ այսպես շատ ոգևորված տեղեկացնի բոլորին, որ այդ պայմանագիրը վերջապես գլուխ է եկել։ Ինչով է պայմանավորում սա։ Նախ առաջինը հենց Ռուսաստանի նախագահին զանգը, որտեղ գիտենք մինչ այդ այս բանակցությունները անգամ Արցախի հարցում Հայաստանը ավելի շատ այս արևմտյան հարթակում էր փորձում հարցերը կարգավորել։ Ինչով է սա պայմանավորված։ Դե հիշեցնեմ, որ երբ Եվրամիության անդամակցության պսևդոօրենքը առաջին ընթերցմամբ անցավ խորհրդարանում, էլի Նիկոլ Փաշինյանը զանգահարել էր Պուտինին եւ ներկայացրել էր այդ օրենքը։ Կարծում եմ ինքն էլ է հասկանում, որ Արևմուտքը հիմա ունի լրիվ այլ առաջնահերթություններ։ Տեսեք, Բայդենի ադմինիստրացիայի վերջի օրերին այս իշխանությունները Արարատ Միրզոյանը եւ Էնթոնի Բլինքենը փաստաթուղթ ստորագրեցին, բայց օրինակ Ուիթքոֆը, որը ժամանել էր Մոսկվա, եկավ Բաքու, Հայաստան այդպես էլ չեկավ։ Իրենք էլ են հասկանում, որ Արևմուտքը մի քիչ այլ առաջնահերթություններ ունի հիմա։ Եվրոպան ինքն է փորձում իր անվտանգային հարցերը լուծել ԱՄՆ-ի կողմից հայտարարված նոր քաղաքականության լույսի ներքո։ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջեւ որոշակի մերձեցում է տեղի ունենում եւ ստեղ էլի եմ ասում, Հայաստանը ինչքան էլ փորձի իրեն պատռի, օգտագործելով Արարատ Միրզոյանի օգտագործած եզրույթը, որ որևէ մեկը ինձ որևէ հարցում չմեղադրի, կարծեմ Եվրոպան գոնե եւ Միացյալ Նահանգները, այսինքն հավաքական արևմուտքը դեռևս այլ կամ հիմա այլ առաջնահերթություններ ունեն։ Իրենք դա շատ լավ են հասկանում։ Այս պահին ինչ-որ միջնորդ է անհրաժեշտ այս խաղաղության պայմանագիրը, եթե անգամ ստորագրվի, կետերի իրականացման կամ խաղաղության ապահովման, այսպիսի տպավորություն կա։ Տրամաբանությունն այն է, որ Հայաստանը պահանջեր միջնորդավորված բանակցություններ, որովհետև երբ բանակցող կողմերի միջև բանակցային ուժերը տարբեր են, պետք է միջնորդ, որպեսզի բալանսավորի այդ տարբերությունները և նաև ինչ-որ չափով հանդես գա որպես բանակցությունների արդյունքում ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման երաշխավոր։ Բայց Ալիևը արգելել է, թույլ չի տալի միջնորդների, դե Փաշինյանը ինքը էլ չեն կարող Ադրբեջանի խոսքը հրամաններին, հրահանգներին չի ենթարկվել։ Բայց տրամաբանությունն այն է, որ պետք է ճիշտ այն էր, որ լինեին միջնորդներ։